հարգելի նախագահ, հարգելի խորհրդարան, հանձնաժողովում այս հարցը մանրամասն քննարկվել է եւ շատ սկզբունքային մի հարց կա։ Մենք ուզում ենք թղթի վրա ամեն ինչ լավ լինի, թե մենք ուզում ենք կյանքում համապատասխանի ամեն ինչը նրան, ինչ ուզում ենք թղթի մեջ տեսնենք։ Ակնհայտ է, որ հենց այնպես չի, որ այս օրենքը փոխվել է եւ քրեականացվել է, որովհետեւ չափը անցել են մարդիկ։ Օրենքը նրա համար չի ընդունվում իմ խորը համոզման, որ սկսենք մարդկանց պատժել։ Այս օրենքը պիտի կրի կանխարգելիչ բնույթ եւ մենք պիտի միասին աշխատենք այնպես, որ պատժելու կարիք չառաջանա մի բան, որին մենք պատրաստ չենք։ Ես չեմ ուզում խոսեմ օրենքի էության մասին, կողմ փաստարկները երկու կողմից էլ ճիշտ են, բայց կյանքը այլ է, չէ՞։ 90 թվականին, երբ փակ հասարակությունը Հայաստանում անհետացավ, Եվ հրճակվեց անկախ հանրապետություն, ազատությունները սկսեցին գործել եւ կողքը սկսեց զարգանալ հայ-ուղղախառն, հիշում եք այդ բոլորը։ Արդյոք այդ ընթացքում մենք օրենքով կարգավորեցինք, չէ՞։ Ծեծելով, ջարդելով մարդկանց բերանները փակվեց։ Հիշում եք Վահան Հովհաննեսյան այստեղից ասում էր՝ «Ձեզ դալաններում են ծեծելու»։ Եվ կարիք կար արդեն հանգիստ կարային ապաքրեականացնեին, այո, խստեյության չկար, որտեղ կծեցվեր, կջարդվեր, վերանը կփակվեր։ Եկավ նոր ազատություն 18 թվականին, նորից փակված հասարակությունը սկսեց չափն անցնել, հայհոյանքը չափը անցավ, ոնց կարելի ասա ուղել։ Երկու ճանապարհ կա, ծեցելով, ջարդելով, վերանները փակելով, հաճախորդու, չգիտեմ, դհոլ սարքելով, թե օրենքով, ընտրվել է նորմալ ճանապարհ, առանց ծեցելու, առանց ջարդելու, առանց բերանը փակելու, առանց հաճախորդ սարքելու, հասնել նրա, որ մենք նորմալ մրցակցենք։ Ամբողջ խնդիրը կայանում է նրանում, սիրելի ընդդիմադիրներ, որ մենք պիտի մշակույթը փոխենք հարաբերություններում, ոչ թե պայքարենք միմյանց դեմ ու ոչնչացնենք միմյանց, այլ մրցակցենք։ Այս մշակույթը մրցակցային, երբ որ մտնի, չեն հայոյի։ Երբ որ մշակույթը գնում է դեպի ոչնչացումը, հայոյելու են։ Կատակով պատասխան եմ, ասում են՝ մի մարդու եք ուզում պաշտպանեք։ Ինչ, ինչ, բայց ձեր քաղաքական եւ ընդհանրապես շեֆին մենք պաշտպանելու կարիք չունենք, առանձնապես ու ցանկություն, որ ամենաշատն է այսօր Հայաստանում հայոյվում։ Մենք այդ նպատակը չունենք, հերիք է մի մարդուց խոսակ։ Ես էլ եմ ասում, դադարեք մի մարդ սպասարկելուց։ Հոգնել ենք մենք ձեզ ասելով, մի սպասարկեք այդ մի մարդուն, չի ստացվելու։ Սպասարկեք հայ ժողովրդին։ Սպասարկեք այն մշակույթը, որը մեզ կներկայացնի որպես քաղաքակիր ժողովրդավարական հասարակություն։ Ոնց չքմեղական անմեղտեսկով գալիս են, ոնց որ թե մենք հայհոյում ենք, իրանք էլ տուժում են։ Դա չեղավ, չէ՞։ Դրա համար ես գտնում եմ, որ այս օրենքը պիտի մնա ուժի մեջ եւ նա պիտի գրի կանխարգելիչ բնույթ։ Կանխարգելիչ։ Շնորհակալություն։ Պարոն Մամիջանյան, պսակներով, ֆեյքերով իշխանության եկածը արդեն հենց նույն կերպ էլ գնացել է։ Սակայն խնդիրն է նա, որ ոմանք իշխանության են եկել իրական պսակներով ու իրական դագաղներով, որոնց մեջ գոյություն ունեցող կենթանի նախկինում կենթանի քաղաքական գործիչների դիակներ էին, ու դրանի պատասխան Հայաստանի Հանրապետության քաղաքացիների մի խումբ պատասխանել է այդպես դեմոնստրատիվ ակցիաներով։ Դե կոնկրետ որ անունը թվարկեմ, պարոն Մամիջանյան, 90-ական 98-ից ի վեր բոլոր քաղաքական սպանությունները թվարկեմ, թե չթվարկեմ, ասում եք ու՞մ մասին է խոսքը։ Լրություն դահլիճում, Տիկին Ստամբուլյան, այլևս չլսեմ դահլիճում։ Ինչ վերաբերում է Նիկոլ Փաշինյանի մարմնի տարբեր մասերը ուտելու պատրաստ տարբեր ֆեյքերին, ես դա պարբերաբար ասել եմ, որ դրանք ես պատկերացնում եմ, թե կոնկրետ այն ընդդիմադիրի դեմքով նստած դա գրում է, մտածելով, որ հետո գործընկերները գնալու են ազգային ժողովում, ասելու նայ էսա ձեր աջակիցների մակարդակը։ Ու շիզոֆրենիա չի, ժողովուրդ չի կարա բանական աջակցող մարդը նման բան գրի ուղակի։ Այդ Արիկ Սաղաթելյանի հերթական մտքի գլուխ գործոցն է, էլի փայլատակումն է, ինքը քանի որ տենց բաներով շատ հայտնի է։ Ամեն անգամ մի ցնծություն եմ ապրում, եւ պարոն Վարդևանյանը կամ Հայաստան Դաշինքից ինչ որ մեկը հղում է անում Freedom House-ին կամ ինչ որ այլ միջազգային կազմակերպության, հիշելով թե Ռոբերտ Քոչյան ինչպես է ռուսական լրատվամիջոցների առաջ ասում, այս սրանք եկան, բացեցին, իրա օրոք բացված այդ միջազգային կազմակերպությունները, ինքը վերագրում էր, թե մենք ենք բացել, այ դա կործանեց ամեն ինչ, Հայաստանում հակառուսականություն է սերմանում, բայց պարոն Վարդևանյան էստեղից գալիս է այ Freedom House-ի հետ, մի վիճեք,
Դե պարոն Վարդևանյան, հիմա ազար ներեղություն կներեք։ Freedom House-ը չի բացել, բացահասարակությունների հիմնադրամն է բացել Հայաստանում Քոչանը, պարոն Լրացուն Դահլիճում։ Խնդրում եմ, մի ստիպեք փակագծերը բացեն։ Պարոն Արծմիկ Մինասյան, ասում եք դատախազությանը համապատասխան դիում եք ներկայացրել։ Շատ ուրախ եմ այդ կապակցությամբ, որտեվ պետք է նորից մեջբերեմ երեկվա Արթուր Ղազանյանի խոսքերը։ Դա աշխարհակաղակական կարևորություն ունի։ Այն թուրքական աշխարհը միավորող պորտալարի դեր ունի։ Բնական է կարող են լինել սպառնալիքներ եւ ճնշումներ։ Ինչ հետաքրքիր է, եթե իրավիճակը հասնի, եթե ճնշումները հասնեն այն աստիճանի, որ այլևս հնարավոր չլինի բանակցություններով խնդիրը կարգավորել եւ արդեն լինի սպառնալիք պատերազմի։ Դուք գիտակցելով լրջությունը, գիտակցելով պահի կարևորությունը եւ անվտանգային նշանակությունը, պատրաստ կլինեք հրաժարվելու ձեր պաշտոնից կամ հետաձգելու կամ թույլ չտալու պատերազմը։ Պարոն Մինասյան, թե դատախազության, թե քննիչների համար ձեզ հարցնում եմ, որտեղից պարոն Ղազանյանին ինֆորմացիա, որ Ադրբեջանի պատերազմ հրահրելու նպատակը Հայաստանում իշխանապողությունն է, վարչապետի հրաժարականն է, եւ արդյոք Ադրբեջանը պարոն Ղազանյանի միջոցով մեզ կարող է պատասխանել, թե ով է նրա նախընտրած վարչապետի թեկնածուն։ Շնորհակալություն։ Ես ձեզ առաջարկում եմ մի պահ տեղափոխվել մոտավորապես 6 տարի առաջ եւ լսել ես ռեպորտաժը եւ գործող անձանց մի մասին հաստատ ճանաչում եք։ Իշխող հանրապետական կուսակցության պատգամավոր Առաքել Մովսիսյանը սպառնում է հնարավորության։ Ծանոթ ձայնա, չէ՞, մեր Սիսակն է Գաբրելյան։ Դեպքում կտրել բոլոր նրանց գլուխներն, ովքեր հանդգնել են պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանի ընտանիքի հասցեին բացասական արտահայտություններ անել։ Համացանցում տարածված տեսանյութում պատգամավորը պնդում է, Սեյրան Օհանյանը ազգի հերոսն է ու նրան զրպարտելն անբարոյականություն է։ Հատելուց բացի հայտարարությունների հեղինակներին հանրապետական պատգամավորը նաև սեռական բնույթի պատիժը խոստանում։ Դրաման ուժեղանում վերաբերյալ աստղը աստված մի արասել որ բռնեցին, հաստատ իրանք բռնաբարվելու են։ Պատգամավորը հարցազրույցում չի հստակել։ Հիմա այս օրենքի նախագծի քննարկման ամբողջ սպեկտրը ներառում է այս ռեպորտաժը։ Մի քանի արձանագրում։ Նախ, որ նախկին իշխանությունների ժամանակ եւս անընդունելի է եղել է այդ անընդունելի, ուրեմն, վարվելակերպը, երբ քաղաքական գործիչները, պաշտոնյաները եւ նրանց ընտանիքի անդամները թիրախավորվել են։ Այո, դա անընդունելի է եղել եւ անցյալում անընդունելի նաեւ հիմա։ Բայց մյուս կողմից մենք տեսնում ենք ազգային ժողովի նախկին իշխող խմբակցության պատգամավորին, որ այդ անընդունելի արարքի համար խոստանում է բռնել, նախ գլխատել, բայց այդ դա դեռ հարց է, այսինքն գլխատել հետո բռնավարել, թե դա արդեն այլ տիրույթի հարց է, բայց այսինքն դուք պատկերացնում եք հարգելի գործընկերներ, ովքեր որ հիմա եկել եք նախորդ իշխանության ներկայացուցիչներ եւ այստեղ խոսում եք այն մասին, որ մենք Հայաստանում տարածում ենք բռնության մշակույթ, երբ որ ձեր իշխող խմբակցության պատգամավորը սպառնում է հայոյելու համար իր թիմակցի ընտանիքի անդամներին, որը անընդունելի է, սպառնում է գլխատել, հետո բռնաբարել կամ հակառակը։ Կամ երբ որ լրագրողներից եք խոսում, երբ որ ձեր էլի նորից իշխող խմբակցության նախորդ պատգամավորը սպառնում էր ծնոտը ջարդել հենց այստեղ միջանցքում լրագրողի, երբ որ ըստ լուրերը ըստ տարածված էլի աղբյուրների ձեր մարտպետներից մեկը ոդկով հարվածել էր կին գործարներից մեկի փորին, բայց ամեն ինչը կա, ժողովուրդ ջան, եկել եք հիմա խոսում եք կանանց նկատմամբ, լրագրողների նկատմամբ, բռնություններից, այո, դրանք անընդունելի են։ Կամ երբ որ պարոն Աղվան Վարդանյանն ասում է, որ ձեր իշխանությունը բացեց հայհոյանքի պանդորայի արկղը, չէ՞, այսպեսի բան ասեցիք մոտավորապես, եթե ինչ-որ դետալներ շփոթում եմ, Պանդորայի արկղի կամ ամբարների բացման ռահվիրաներից մեկը, պարոն Վարդանյան, ձեր կողքը նստած պարոն Արմեն Ռուստամյանն է, եւ Հրայր Թովմասյան Արմեն Ռուստամյան հայտնի, դուք չէիք, պարոն Ռուստամյան, հա՞,
Հա, գրականա դա եղել։ Ահ, ահ, հասկացա, գրական է եղել դա։ Հա, պարոն Ռուստամյան։ Հա, պարոն Ռուստամյան, լլություն դալիջ։ Այս Աճարյանի բացատրական բառը։ Պարոն Ռուստամյանը ընդդումա, ընդդումա իր ասածը։ Լրություն։ Ներողություն։ Լրություն դալիջ։ Իսկ կարող է ներողություն, պարոն Ռուստամյան, իսկ կարող են բանը գլխատելն ու բռնաբարերնել էր գրական։ Դա էլ էր պոլիտկոռեկտության եւ բացատրական բառը անի պետք է։ Ինքը դրա հետ կապ չունի, այդ ինքը չի։ Արգելի, սիրելի, սիրելի գործընկերներ։ Ես ձեզ խնդրում եմ։ Մի անվարտեբարյան մի անգամ էլ եք ցույց տվել տախտակը, ես ձեր յուրաքանչյուր վարկյանը լրանալուն պես անջատել եմ ձեր խոսափողը։ Չի կարելի տենց։ Չի երկակի ստանդարտները թարգեք։ Այսինքն ստանդարտներ չի լինելու ստեղ։ Այսինքն պարոն Ռուստամյան, որ դուք ասում եք, որ դա գրական է եղել, հիմա դուք կուզենաք, որ ես դա վերարտադրեմ այստեղից։ Չէ, այսինքն եթե հիմա ես դա վերարտադրեմ այստեղից կուզենաք, չլսեցիք, հա։ Հա, շատ լավ։ Հիմա ես ուղղակի խնդրում եմ մեր գործընկերներին, հարգելի գործընկերներ, սա մի դաշտ է, որտեղ գտնվում ենք բոլորս։ Բոլորիս շահերից է բխում, որ Հայաստանում տիրի համերաշխության մթնոլորտը։ Բոլորի շահերից է բխում, որ քաղաքական եւ հանրային դեմքերին ու նրանց ընտանիքի անդամներին չթիրախավորեն։ Ես համաձայն եմ, որ դա անընդունելի է։ Պարոն Վարդևանյան, երբ որ ասում եք, որ այստեղ մրցավազք է, թե ում են ավելի շատ հայոյում եւ ասում եք, որ ձեր ելույթից հետո մենք բացեցինք թեմա, ներողություն։ Թեման բացեց պարոն Ղազինյանը, ով պատմություն պատմեց, ըստ որի այնտեղ ինչ որ մեկն ասում էր, որ իրեն բոլորը հայոյում էին, ինքն էլ հայոյեց։ Եվ պարոն Վաղարշակ Հակոբյանը ընդամենը հղում կատարեց պարոն Ղազինյանին։ Այնպես որ հարգելի գործընկերներ, հայոյանքը անընդունելի է, հայոյանքի ազատությունը բացարձակապես ոչ մի կապ չունի խոսքի ազատության հետ, եւ երբ որ դուք փորձում եք մեզ վերագրել բաներ, որոնք որ ուրեմն հանդիսանում են ձեր տիտանական ժառանգությունը Հայաստանում, խնդրում եմ հիշեք, որ ահա այսպիսի հաստագրական տասնյակ եւ հարյուրավոր տվյալներ կարող եմ այստեղից ես հրապարակել, պարզապես ժամանակը չի հերիքում։ Շնորհակալություն։ Տեսեք ինչ տարօրինակ կամ կիսա տարօրինակ իրավիճակի առաջ ենք մենք կանգնած։ Ինձնից առաջ ելույթ ունեցող բանախոսը մի իրավիճակ էր ներկայացնում, այդ իրավիճակի մեջ ասում էր, որ քաղաքացին, որ իրական կյանքում իրեն հայոյել է, դա պարզաբանել է այսպես, դե բոլորը հայոյում են, ես էլ եմ հայոյում։ Հիմա տեսեք, ես ձեզ ուզում եմ վստահեցնել, որ ձեր քաղաքական ուժը եւ այն մարդը, ով նաեւ ղեկավարում է ձեզ որպես ձեր առաջնորդ, ամենաշատ քննադատվող, ամենաշատ հայոյանքի արժանացող, ամենաշատ ամենատարբեր ձևակերպումների արժանացող մարդն է, եւ դա անհերքելի իրականություն է, եւ մենք այս օրենքը նաեւ բերել ենք ձեզ համար, որպիսի հրապարակային գործունեություն ծավալող մարդը չարժանանա ծանր վիրավորանքի։ Հիմա ես չեմ հասկանում, Ժորժ ջան, դուք մազոխիստ եք, խեք ուզում, որ ձեզ վիրավորեն, քֆուրտան, հայոյեն եւ դրա համար պատասխանատվություն չկրեն։ Իհարկե, պարոն Ղազինյան, մենք հո բոլորի հետ չենք կարող, ասենք, վիրտուալ իրականությունում ով ինչ ասի գրի, բոլորի հետ հանդիպենք, ասենք մի մարդու հետ եք դուք հանդիպել, հլը փորձեք 100-ի հետ հանդիպել, մեկա դուք նշեցիք, որ բոլորը ձեզ հայոյում են, այսինքն դուք չեք կարող, այդ ձեր բանու գործը պետքա թողեք, դրանով զբաղվեք։ Հիմա ինչի համար եք վերել այս օրենքը։ Ես ձեզ առաջարկում եմ իսկապես ձեր պնդումները նաև մի քիչ խելքի մոտ չեն, էլի պետքա իրականությունը զանազանել վիրտուալ կյանքից, ինչի, որովհետև այդ ֆեյքային գրողները, որոնք մի կետից են կառավարվում, դրանք լրիվ այլ են, բայց այդ ֆեյքային գրողների ազդեցության տակ ընկնող ռեալ մարդիկ ի վերջո պետք է ինչ-որ պատասխանատվություն կրեն։ Ես չեմ հասկանում, թե ինչի եք դուք այսպես փութաջանորեն զրկում մեզ նաև ձեզ պաշտպանելու հնարավորությունից, որովհետև սա անընդունելի երևույթ է։ Ձեզ ես նկատի չունեմ անձնապես, ես նկատի ունեմ
ընդդիմությանը, այն էլ այսօրվա ընդդիմությանը, որին ամենաշատն են հայոյում։ Հարգելի գործընկերներ, եկեք մի պահ, գիտեք, դուք կարող եք ամենատարբեր հիմնավորումները բերել, բայց Հռոմի պապիս կաթոլիկ լինել պետք չի, այսինքն սահմանադրական դատարանում է գործը, կհասկանանք ինչ է կատարվում, և մենք պետք է նաև հաշվի նստենք իրականության հետ, իսկ դուք այստեղ քննարկում եք մի բան, որը իրականության հետ բացարձակ կապ չունի, եկեք բոլորով ընդունենք, որ դա շատ վատ բան է, և մենք պետք է ամեն ինչ անենք, որ այդ երևույթը, եթե չենք կարում արմատախիլ անել, գոնե նվազեցնենք, հասցնենք մինիմալի, շնորհակալություն։ Արեքնաս Մարոկյանը ասում է, պետք է քրեականացնել սուտը, այն ֆոնին, որ քիչ առաջ ես հայց եմ ներկայացրել իր դեմ սուտ խոսալու հետ կապված, և Տիկին Մանուկյանը, որը որ վերջին 3 ամսվա ընթացքում 4 նախադասություն տարբեր տեղերում տեքստի դնելով 4 ամիսա կարդում է, ասֆալտը, Հունաստանը, բուկմեկերական գրասենյակ են, միսը չեմ հիշում, մի օր կպատմեմ ձեր ղեկավարի նույն հունական կղզում պատմությունները, ուղղակի չեմ ուզում շատ անձնական դաշտ մտնեմ, մնաց հետաքրքիր բաները իմ պատմում, ուղղակի չեմ իջնի այդ մակարդակին, և դուք դատարանում պատասխան կտաք, և դատարանը վստահ եմ ձեզ կպարտավորեցնի գալ ստեղ այդ նույն թղթով երևի, թե ուղղակի տեքստի տեղերը կփոխեք և ներողություն կխնդրեք, տեղում քիչ խոսացեք, դուք դրա իրավունքը չունեք, հարգելի պատգամավորը։ Ուրեմն, ինչ վերաբերում է վիրավորանքներին, այո, առաջ հետաքրքիր բաներ կատարում, երբ որ դահլիճում նստած էին քրեական հեղինակություններ Հայաստանի Հանրապետությունում, երբ որ ինչ-որ մեկը Սերժ Սարգսյանի հետ կապված բաներ ասում, գնում էին Պաձեզդում, ապտակում էին, հետո ստե դահլիճում ասում էին, դե լավ, հլը մենք ասենք էտի ոչինչ, բայց դու ինչ է իրավունք ունես, դու կուլտուրական մարդ ես, տենց բաներ ես անում, հիմա տենց բաներ իհարկե չկա։ Մեզ մեղադրում են, ասում են, մենք իբր ատելության խոսք ենք ասել, լավ, բա մենք երբ որ ընդդիմություն էինք, ինչի Սերժ Սարգսյանի ընտանիքի անդամների անունները չգիտեինք ու չէինք ասում, լավ, ինչի մենք մականունավոր պատգամավորներին մականունով հրապարակային չէինք դիմում, ուղղակի հեղափոխությունից հետո այն գաղջը, որը որ կար, որոշեց այդ լուսավոր բանը, որը Հայաստանի Հանրապետության մեջ տեղի ունեցավ, իր գաղջով լցնի, իր ատելությամբ լցնի, մատի, եսպես ասած, փաթաթան վերցնելով ինչ որ քաղաքացիների կողմից խիստ բացասական դեպքը, որի հետ հաճախոսվում են այդ դագաղներ, լենթեր եւ այլը, որը ես անձամբ այդ օրը քննադատել եմ բարձրաձայն, տենց մատի արդարացում որպես վերցնելով սկսեցին ատելություն, հա, սկսեցին իրար այդ լրատվամիջոցներ գնել եւ բանանել, այդ ատելությունը տարածել։ Դահլիճում նստած ասում են եկեք դատապարտենք, այդ տենց բան չի։ Գեղամ Մանուկյանը սերական բնույթի հայհոյանքներ ա գրում Facebook-ում երկարատև ժամանակ։ Ագնես Ախամանը մտնում ա իմ եւ մնացած մարդկանց նկարների տակ վիրավորանքներ ա գրում։ Լուրջ դուք եկել եք ստեղ վիրավորանքից եք խոսում եւ ասում եք, որ տես բան չի, մենք բան չենք կարել, մեզ հենց այնտեղ ասեցին, չասեմ ինչ։ Ուրեմն ակնհայտ է, որ երկակի այդ խնդիրը կա։ Եթե դուք էլ եք դրա մասին խոսում, մենք էլ ենք դրա մասին խոսում, երկակի կա։ Ինչ ազգային ժողովը կա, ամբողջ մեր կռիվների պատճառը քողարկված վիրավորանքն է։ Պարոն Վարդանյան, եթե ձեզ թվում է, որ ձեր գեղարվեստական ձևակերպ, դուք ինձ մի ասեք, ես ինչ ձևով խոսեմ, հարգելիս, այդ ժամանակ անցել է, որ դուք կարող եք ինչ-որ մեկին մի բան ասեք, եթե ձեզ թվում է, որ դուք կարող եք գեղարվեստական ձևակերպումով քողարկված վիրավորանքներ հնչեցնել և դրա պատասխանը չի լինելու, դուք շատ սխալվում եք, այդ բանը պետք է դադարեցվի, և դուք փաստեցիք, որ դրա անհրաժեշտությունը կա, շնորհակալություն, որ դուք ապացուցեցիք հակառակը։ Ըստ էության իմ ելույթը պիտի վերաբերվի մեր նախորդ հարցի քննարկմանը։ Ես ցանկանում եմ ձեր ուշադրությունը դարձնել մի հանգամանքի վրա, թե նախորդ օրերին նաև ազգային ժողովում տեղի ունեցած իրադարձությունների շրջանակներում, ինչպես նաև այսօր հայհոյանքը քրեականացնող օրենքի շրջանակներում տեղի ունեցող քննարկման հեղինակները և քաղաքական այն ուրեմն իրադարձությունները և այն պատմությունը, որով նրանք անցել են, ինչ կոնտեքստում դիտարկել, այսինքն իր խորքային պատճառները,
Հարցը անշուշտ այսքան կարևոր չէ լինի, եթե մենք գործ չունենանք մի քաղաքական ուժի հետ ու իշխանության տարիներին, ինչպես Հայաստանի անկախության մյուս տարիներին։ Բազմաթիվ պետական պաշտոնյաներ են սպանվել, որի իշխանության տարիներին տեղի ունեցել հոկտեմբերի 27-ի ողբերգությունը, պետական բարձրագույն իշխանության գլխատումը 2008 թվականի մարտի 1-ի եւ լույս 2-ի գիշերին փողոցում սպանությունները, որտեղ խաղացուցարաններ սպանվեցին Հայաստանի քաղաքացիներ, լրատվական միջոցների, քաղաքական, հասարակական գործիչների նկատմամբ իրականացված բռնաճնշումները, ահաբեկչական գործողությունները, կեղծված ընտրությունները, գողացված եւ մսխված պետական բարիքներն ու հարստությունը, գիտարտադրական միավորումներից միջև հանքարդյունաբերական հիմնարկներ, գործած պետական ռեկետի ներմուծման քվոտաների արատավոր քրեա օլիգարխիկ կոռուպցիոն երևույթները, դպրոցից միջև բանակ եւ հիվանդանոց։ Սիրելի այլենակիցներ, այսպիսով մեծապես մսխվել է ոչ միայն Հայաստանի զարգացման, այլ նաեւ Արցախի հարցի հայանապաստ լուծման հնարավորությունները։ Հայաստանի Հանրապետության պետականության նկատմամբ կատարված ոտնձգությունները, սակայն, չեն սահմանափակվում միայն վերոհիշյալով։ Հարգելի գործընկերներ, մենք գործ ունենք մի քաղաքական ուժի հետ, որը փաստացի պատերազմական իրավիճակում հրապարակներում ցույցեր է անում, կազմակերպած վարկաբեկում է հայկական սփյուռքի ինստիտուցիոնալ կապերի ֆինանսական ռեսուրսների ներգրավման և պատերազմի հումանիտար հետևանքների վերացման ենթակառուցվածքների զարգացման գործիքները, որոնցից գլխավորը համահայկական հիմնադրամն է։ Ներողություն եմ խնդրում, վերջացնեմ միտքը։ Տարբեր լրատվական և ազդեցության այլ գործիքներով խաթարում է Հայաստանի լեգիտիմ պետական իշխանության նկատմամբ վստահությունը, փորձ է արվում անվստահության մթնոլորտ ստեղծել հայոց բանակի հրամանատարության քաղաքական իշխանության միջև, պլանավորված և կազմակերպված քաղաքական հայտարարություններով, կոչերով, քայլերով, հաճախ սինխրոն ադրբեջանական ինֆորմացիոն պատերազմի գործիքների հետ։ Սիրելի հայրենակիցներ, մեր պետությունը ցավոք շատ է տեսել նման երևույթներ։ Հիմա ընդամենը զարգացել են տեխնոլոգիաները ու տեղեկատվության հասանելիությունը։ Այժմ հասարակության ավելի գիտակ է և տեղեկացված։ Այժմ կուլիսներում նյութվող դավերը ընդդեմ պետության և պետականության ակնհայտ են դառնում դրանց սկզբնական փուլերում։ Միևնույն ժամանակ տեխնոլոգիաների զարգացման և լրատվական աղբյուրների հասանելիության շնորհիվ արագ և մեծ տարածում են գտնում ներքին և արտաքին թշնամիների տեղեկացական ծուղակները։ Սրանք իրողություններ և մարտահրավերներ են ամբողջ աշխարհում։ Այսպիսով, սիրելի հայրենակիցներ, կոչ եմ անում տեղեկատվական հոսքերի եւ արտաքին ազդեցությունների շնորհիվ։ Անոնիմ, մի խանգարեք պարոն Սուկյասյանին լսել ելույթը։ Մեզ բոլորից պինդ նյարդեր, ուժ եւ կորով եւ համբերություն, իշխան Հայաստանի Հանրապետության եւ ժողովրդի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։